Գիտնական վաճական Վահրադյանն ահազանգում է, թե Քարահունջում Սիսիանի զորած քարեր արգելոցում տնորենը խրախճանքներ է կազմակերպում հեթանոսական ծիսակարգերի անվան տակ, ապացույցներ, տեսագրություններ չունի, բայց պնդում է, որ տեսնողներ են եղել, կպատմեն, կվկայեն։ Նայեք, թե ինչ սիմվոլներ են նա նկարում կանաց մեր մարմնի վրա, ու դուք կարծես, թե որ կազմակերպությունն է նա ներկայացնում Հայաստանը։ Արգելոցի ուսումնասիրություններով զբաղվող գիտնականը պնդում է, որ այդ երևույթներն արդեն 10 տարի է շարունակվում են, բազմիցս բարձրաձայնել է, բայց արձագանք չի եղել։ Արգելոցի տնորեն Աշոտ Ավաքյանն էլ արձագանքել էր, թե հեթանոսական ծիսակարգեր են և որ արգելոցի տարածքում կա քար, որ նստավանդույթի պտղաբերության խորհրդանիշ է, կանայք գալիս են, որ հղիանան։ Վահրադյանը վստահեցնում է, որ Աշոտ Ավաքյանը Շուշիի կենտրոնում նույնպես գիշերով տարօրինակ ծիսակարգ է իրականացրել։ Նկարներ կան, որտեղ նա կազմակերպել էր մեկ տղամարդկանց շուրջ պար կրակի շուրջը Շուշիի կենտրոնում։ Ըստ Վահրադյանի, շուտով մի կազմակերպություն, որը ստեղծվել է Քարահունջը պահպանելու նպատակով, կարևոր հայտարարությամբ ասուլիս կհրավիրի։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։